Պաշտպանության նախարարության 3-րդ բանակային կորպուսի նախկին հրամանատար Գրիգորի Խաչատուրովը, որը Երևանից ձերբակալված էր, ազատ արձակվեց։ Հակակոռուպցիոն դատարանը նախագահությամբ դատավոր Տիգրան Դավթյանի այսօր մերժեց Խաչատուրովին կալանավորելու վերաբերյալ ազգային անվտանգության ծառայության միջնորդությունը։ Գրիգորի Խաչատուրովը մեղադրվում է փողերի լվացման համար։ Նրա գործն առնչվում է պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի գործի դրվագներից մեկին։ Այնտեղ պաշտոնական դիրքը օգտագործելով, չարաշահելով պատճառած վնասի մասին է խոսքը, այսինքն ինչ որ գույքեր օտարելու, այստեղ ըստ էության ոնց որ այդ գույքերից մեկը ձեռք բերելը որակվել է որպես փողերի լվացում։ Սեյրան Օհանյանի վերաբերյալ քրեական գործով դատախազության տարածած հաղորդագրության համաձայն 2009 թվականին պաշտպանության նախարարության եւ Գրիգորի Խաչատուրովին փող կապակցված անձի Էդգար Արշակյանի միջև կնքվել է պաշտպանության նախարարության ենթակայության ներքո գտնվող զորամասի անօտարելի հողատարածքի եւ դրա վրա առկա շինությունների առուվաճարքի պայմանագիր։ Ըստ դատախազության շուրջ 2 միլիոն ընդհանուր արժեքով հողատարածքն ու դրա վրա առկա 8 միլիոն արժեքով շինությունները վաճառվել են 4 միլիոն դրամով, իսկ դրանց իրական գնորդը եղել է ոչ թե Էդգար Արշակյանը, այլ Գրիգորի Խաչատուրովը։ Պաշտպան Հակոբ Ենոքյանը հերքում է այս տեղեկությունը։ Էդգար Արշակյանը գույքը ձեռք բերողն է, Գրիգորի Խաչատուրովի հետ առնչություն որոշ ունի այնքանով, որ ընկերական հարաբերությունների մեջ են գտնվում, բայց Գրիգորի Խաչատուրովը որևէ առնչություն չունի այդ գույքը ձեռք բերելու։ Դատախազությունը նաև հայտնել է, որ Գրիգորի Խաչատուրովը 2 անգամ 2009 և 2016 թվականներին նշված անշարժ գույքը գրավադրել է Ագբակրեդիտ Ագրիկոլ բանկում, վերջինից ստացել է առանձնապես խոշոր չափերով գումար և այդ եղանակով օրինականացրել նշված գումարի հանցավոր ծագումը։ Եթե այդ գույքը ձեռք բերվել գրավ, ասենք այդ գրավը չմուծվեր, փող վերցվեր, չմուծվեր, տենց որ մնար այդ բանկին ենթադրենք այդ տունը, տեսեք դառնում էր, որ ինքը գույքը դարձավ անոտարելի գույքը, ոնց որ դարձավ վերածվեց դրամական միջոցի, այդ կլիներ որոշակի փողերի լվացում, բայց այս պայմաններում, երբ որ գույքը հիմա գրավից ազատ է, ձերկբերողը սկզբնական առաջնային ձերկբերողն է, մինչև հիմա չի օտարել, չի տվել ուրիշի, ոչ մի բան չի, այլտեղ փողերի լվացումը ասեն խոսքը խնդալու է։ Էդգար Արշակյանի պաշտպան Միհրան Պողոսյանը Ֆակտոր TV-ին փոխանցեց, որ այս գործով մեղադրանք է առաջադրվել նաև իր պաշտպանյալին։ Արշակյանը մեղադրվում է Գրիգորի Խաչատուրովին փողերի լվացման հարցում օժանդակելու համար, նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը։ Եվ այն, որ հանդիսացել է զորամաս իրականությանը չի համապատասխանում, եւ այն, որ գույքը պատկանում է Գրիգորի Խաչատուրովին, դա չի համապատասխանում, եւ այն, որ գրավադրվել եւ 18 միլիոն դրամ գրավը ստացել, այդ միտքը եւս իրականությանը չի համապատասխանում։ Էդգար Արշակյանը ինչպես 1 տարի առաջ, ինչպես 3-4 ամիս առաջ քիչական մահանու մի քանի անգամ արձակվելի հայտնել է, որ այդ գույքի հետ Գրիգորի Խաչատուրովը որը առնչություն չունի, այդ գույքը պատկանում է իրեն, ինչպես նախկին ժամանակաշրջանում, այդպես էլ սույն ժամանակաշրջանում այս պահին պատկանում է իրեն։ Պաշտպանի խոսքով գույքի գրավադրման հանգամանքը քրեական գործով փողերի լվացման մեխադրանքի հետ որևէ առնչություն չունի։ Գրիգորի Խաչատուրովը ոչ նշանակվել է 3-րդ կորպուսի հրամանատար, տեղակայում քաղաք վանաձոր, վանաձոր քաղաքում իր բնակարանն է առաջացել եղել։ Գտել է այդ բնակարանը, ձեռք է բերել գրավի պայմանագրի հիման վրա առուվաճարքի եւ հիփոթեքի պայմանագրի հիման վրա, ստացել է վարկ 18 միլիոն դրամի չափով վարկային գիտ, այսինքն այդ 18 միլիոն դրամի չափով որ կա, այդքան գումար չի է ստացել, վարկային գիտ է ստացել, եւ որպես այդ վարկային գծի ապահովում գրավադրվել է ձեռք բերվող բնակարանը։ Հետագայում արդեն բանկի պահանջով Գրիգորի Խաչատուրովի խնդրում են լրացիչ գրավ, լրացիչ գրավ, քանի որ Էդգար Արշակյանը հանդիսանում է ընկերը եւ այդ տարածքի հետ որևէ գործողություն չի իրականացել, խնդրել է, որ գրավադրվի բանկում։ Լրագրողների հարցին այս գործը շինծու է, Գրիգորի Խաչատուրովի պաշտպան Հակոբ Ենոքյանը պատասխանեց, որ քրեական իրավունքում շինծու բառ չկա, մեղադրանքն անհիմն է, իսկ դատարանի դիմաց հավաքված քաղաքական գործիչները գործին քաղաքական գնահատականներ տվեցին։ ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանը կարծիք հայտնեց, որ Խաչատուրովին չի ներվել Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջը, որին միացել են նաև Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ։ Իրականում իշխանությունը պարբերաբար սեփական մեղքերը, սեփական հանցանքները, զանցանքները եւ դավաճանությունները քողարկելու համար փորձում է թիրախավորել հանրության համար հարգելի անձան, փորձում է թիրախավորել նախկին գործող զինվորականներին, փորձում է թիրախավորել տարբեր գործիչների
Նիկոլ Փաշինյանը կուլ չի տալիս Գրիգորի Խաչատուրովի, հայտնի ստորագրությունը թույլ չի տալիս Գրիգորի Խաչատուրովի հստակ դիրքորոշումը եւ նաեւ կեցվածները թույլ չի տա կուլ չի տալիս ընդհանրապես իրենց ընտանիքի նաեւ քաղաքացիական կեցվածքը ՀՀԿ փոխնախագահ Էդուարդ Շարմազանովի համոզմամբ նմանատիպ քրեական գործերի նպատակը հանրության ուշադրությունն իրական խնդիրներից շեղելն է։ Հերթը հասնելու է յուրաքանչյուրիս, այսինքն յուրաքանչյուրիս։ Մեղադրանքին հասցրել եք ծանոթանալ։ Ասենք մեղադրանքը որն է, այդ ծավը տանեմ, ասենք մեղադրանքին ծա։ Հիմա կարող է Գագարինի սամալյուտը պայթելու մեջ վաղը մեղադրեն։ Ինչ մեղադրանք, ես թվին ինչ մեղադրանք։ Սրանց այդ որ մեղադրանքն է բան եղել։ Ռոբերտ Քոչյանը տարիուկես նստեց, իրանք հասկացան ինչի համար այդ մարդը նստեց։ Մամվել Գրիգորյանի վրա որ մեղադրանք են այլ կա, կարավ ապացուցեն։ Հեսա Սերսարքսյանի գործնագնում ծիծաղելի, դուք էլ լուսաբանում եք։ Անտե մեղադրական հիմնավորված բան կա։ Գրիգորի Խաչատուրովը երրորդ բանակային կորպուսի հրամանատար էր նշանակվել 2016 թվականին, այս պաշտոնից ազատվել 2021-ին։